Հայերի Ֆեդերացիային եւ իդեմս Հայկ Վարդանյանին։ Հայ ջան, երկու խոս ուսում եմ քո կողմից։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ ցանկացաք գեղեցկացնել մեր միջոցառումը։ Շնորհակալություն բարձրաց սիրելի հյուրեր, մարզիկներ։ Ասեմ, ոչ շատ վաղուց բացվում է այստեղ այս հրաշալի սպորտային ակումբում նաև Դիքենդրոյի խմբակը, որտեղ իր մասնագիտական ունակություններով և իր մարզչական ընկալումներով մեր լավագույն մարզիկներից մեկը և մարզիչներից մեկը Հայկը Գալստյան այստեղ մարզչական աշխատանքն է կատարում։ Հուսով եմ, որ օգտվեք Հայկի ունեցած մարզումներից և ոչ միայն այսօրվա ցուցադրական ելույթով, այլ ընդհանրապես միշտ դուք ունեք թե ակումբից մարզականներ, դուք հետո ֆեդերացիայից, և ուզում եմ շնորհակալությունս հայտնել և ակումբի ղեկավարությանը, որ կարողացք այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպել, և մեր մարզիկներին, և հատկապես Տիգրան Սեթրակյան, մեր ավար մասնակցողի նախագահին, ով շնորհիվ այսօր ծավ այս միջոցը։ Շնորհակալություն։ Դե ինչ շնորհակալություն, իսկ այսօր բոլոր մեր ջուրերին ստացվում է հաճելի թեյախմություն։